ինտեր որ սամալուտով եկել են կրակել, մեր սամար հատ երեխայ է մահացել, հետո նրանց հետո պախեցին ժողովորդը գնացին Ղարաբաղ, եկել են Ղարաբաղ, մեր յաներ, մեր գյուղերը են եկել, Մարտունի շրջանից են եկել, քաղաքացի բնակության վրա ընկել է թուրքի, թուրքը սամալուտով եկել է, գցել է, կրում է երկու փեսած, տղաս, հետո մեզ շինացել։ Ես ուզում եմ խաղաղություն։ Մինչև վերջ, եթե մեր հայերը շատ ենք կես անկաղոջ։